Բարի օր բոլորին, հուսամ լավ եք։ Այսօր սկսում ենք մեր ֆրանսերենի 19-րդ դասը։ Դասի թեման է «Imparfait de l'indicatif»։ Բացեք տետրերը և կատարեք գրառումներ։ Սկսեցինք։ Imparfait de l'indicatif ժամանակաձևը ֆրանսերենում ցույց է տալիս մի գործողություն, որը կատարվել է խոսելու պահից առաջ, բայց տվյալ գործողությունը կարող է շարունակվել։ Օրինակ, երբ ես աշխատում էի, դուռը թակեցին, աշխատում էի, այս մասը ֆրանսերենում կհամապատասխանի imparfait de l'indicatif ժամանակաձևին, քան je travaillais, երբ ես աշխատում էի։ Հիմա ավելի մանրամասն կանցնենք օրինակներով և ավելի լավ կպատկերացնեք։ Այս ժամանակաձևը գործածվում է նաև շատ հաճախ ինչ-որ պահ կամ կադր նկարագրելու համար։ Անցնենք առաջ։ Թե ինչ վերջավորություններ ունի imparfait de l'indicatif ժամանակաձևը։ J-ի դեպքում AIS, Q-ի դեպքում AIS, il, elle, on-ի դեպքում AIT, nous-ի դեպքում IONS, vous-ի դեպքում IEZ և il, elle-ի դեպքում AIENT։ Անցնենք օրինակներին։ Վերցնենք առաջին խմբից բայ, aimer, սիրել բայը։ J'aimais, սիրում էի, tu aimais, դու սիրում էիր, il կամ elle aimait, նա սիրում էր։ Nous aimions, մենք սիրում էինք, vous aimiez, դուք սիրում էիք, ils, elles aimaient, նրանք սիրում էին։ Եվս մեկ բայ առաջին խմբից, manger, ուտել։ Je mangeais, ես ուտում էի, tu mangeais, դու ուտում էիր, il, elle mangeait, նա ուտում էր։ Nous mangions, մենք ուտում էինք, vous mangiez, դուք ուտում էիք, il, elle mangeait, նրանք ուտում էին։ Անցնենք երկրորդ խմբի բայերին, օրինակ finir, ավարտել բայը։ Je finissais, ես ավարտում էի, tu finissais, դու ավարտում էիր, il, elle finissait, նա ավարտում էր։ Nous finissions, մենք ավարտում էինք, vous finissiez, դուք ավարտում էիք, il, elle finissait, նրանք ավարտում էին։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ բառի մեջ ունենք երկու S, սա մի առանձնահատկություն է, այն կարող է հանդիպել մի շարք երկրորդ խմբի մի շարք բայերի մոտ, ընդամենը պետք է հիշել։ Հաջորդ բայը avertir, զգուշացնել։ Նշեմ, որ այս բայում նույնպես ունենք երկու S, ինչպես որ նշեցի, որ երկրորդ խմբի բայերի այս ժամանակաձևով խոնարհման ժամանակ սա կրկնվող հաճախ հանդիպող երևույթ է։ J'avertissais, ես զգուշացնում էի, tu avertissais, դու զգուշացնում էիր, il, elle avertissait, նա զգուշացնում էր։ Nous avertissions, մենք զգուշացնում էինք, vous avertissiez, դուք զգուշացնում էիք, ils կամ elles avertissaient, նրանք զգուշացնում էին։ Երրորդ խմբի բայերի համար վերցրել եմ avoir և être բայերը, auxiliaire կամ օժանդակ բայերը, քանի որ այս դեպքերը շատ տարածված են և ունեն մի քիչ տարբերություն մնացած երրորդ խմբի բայերի համեմատ, սրանք խոնարհվում են մի քիչ տարբեր ձևով։ Avoir, ունենալ, j'avais, ես ունեի, tu avais, դու ունեիր, il, elle avait, նա ուներ։ Nous avions, մենք ունեինք, vous aviez, դուք ունեիք, ils, elles avaient, նրանք ունեին։ Եվ être, լինել։ J'étais,
Ես էի, tu étais, դու էիր, elle était, նա էր, nous étions, մենք էինք, vous étiez, դուք էիք, elles étaient, նրանք էին։ Եվ շատ ավելի լավ պատկերացնելու համար մի քանի օրինակներ նախադասություններով։ Օրինակ, quand tu étais enfant, tu étais timide. Երբ դու երեխա էիր, դու ամաչկոտ էիր։ Tu étais այս գործողությունը կատարվել է խոսելուց առաջ, բայց դեռ շարունակվում էր, քանի որ երեխան դեռ երեխա էր։ Quand tu étais enfant. Հաջորդ օրինակը։ Le soleil descendait derrière la montagne. Արևը իջնում էր լեռան ետևը։ Սա, ինչպես նշեցի առաջին պրեզենտացիայի առաջին էջի ժամանակ, le soleil descendait derrière la montagne, սա նկարագրում է ինչ-որ կադր, ինչ-որ նկար։ Այդ նկարում, այդ ժամանակ, արևը իջնում էր լեռան ետևը, շարունակում էր իջնել, արևը շարունակում էր իջնել։ Եվ je faisais des achats quand je t'ai rencontré. Ես կատարում էի գնումներ, երբ քեզ հանդիպեցի։ Je faisais des achats quand je t'ai rencontré. Ուշադիր եղեք, այստեղ առաջին դեպքում ունենք imparfait je faisais, երբ ես գնումներ էի կատարում։ Quand je t'ai rencontré, երբ քեզ հանդիպեցի, իսկ այստեղ ունենք je t'ai rencontré, passé composé ժամանակաձևը։ Այսպիսով, քեզ հանդիպելու ժամանակ ես գնումներ էի կատարում, այս ժամանակաձևը ներկայացնում է imparfait ֆրանսերենում, je faisais des achats, այդ ժամանակ ես գնումներ էի կատարում։ Հուսամ հեշտ էր դասը, եթե հարցեր ունեք, կարող եք մեկնաբանություններում հղել ձեր բոլոր հարցերը, շատ շնորհակալ եմ հետևելու համար և խնդրում եմ բաժանորդագրվեք էջին, մաղթում եմ հաջողություն։